նախկինում կոնֆլիկտային, վիճահարույց, խնդրահարույց բոլոր թեմաները ըստ էության գնում են սպառման եւ ըստ էության հակամարտության, ակտիվ հակամարտության հնարավորությունները սահմանափակվում են, այս սրան է տանում։ Օրինակ, տեսեք, Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ կա խաղաղության համաձայնագրի տեքստի համաձայնեցման փաստացի ավարտված գործընթաց, որը իմիջիայլոց հիշեց երեկ, հիշեց Վաշինգտոնի ներկայացուցիչը։ Այո, սա ինչի մասն է խոսում, որ կողմերի միջև ակտիվ հակամարտ, կա չկարգավորած հակամարտություն, բայց ակտիվանալու, դրա ռազմական փուլ թևակոխելու հնարավորությունները նվազագույն են։ Հիմա նույնն էլ վերցնենք մեծ տարածաշրջանի մասով։ Սիրիայի մասով այլևս նման հնարավորություն չկա փաստացի, այնտեղ իշխանափոխություն է եղել եւ գործող կառավարություն արդեն ժամանակավոր է չնայած, բայց ընկալելի է աշխարհի համար։ Միակ ռազմական խնդիրը այս պահին կապված է Իսրայելի հետ, բայց կարծում եմ դա եւս կառավարել է։ Իրանի պարագայում, եթե կարգավորում են հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ, ապա Իսրայելի ինքնուրույն գործելու հնարավորությունները խիստ սահմանափակվում են։